Բարի օր ձեզ, ժողովուրդ ջան։ Հիմա սկսում ենք ինչ, մամա։ Ես երեկ ասեցինք, որ չիբուրեկի կսարքենք, այսօր չիբուրեկի կսարքենք, ջուրը տաք ա, երեխեք Շատ ա տաք ա թե։ Չէ, լավ ա, նորմալ ա։ Այս մոտ 200 գրամ ջուր ա, մի չայ կթալ աղ կգցենք, սենց։ Հետո, էսի, ձևս հալանա։ Երեք խոսք ենք տվել, ոնց կլինի։ Հա։ Չեն կարող։ Ձեռքերս լվանամ, ազիզ ջան, ու մի քիչ տաք ա ջուրը։ Տաք էր, հա, երևում ա, որ բան ա ելա։ Պիտի գոլը լինի։ Հա, մի քիչ գոլ լինի։ Մի քիչ կամնացնենք։ Ինչքան ջուր ա, բայց։ Մոտ 200 գրամ ջուր ա։ Մի քիչ ավել Մի քիչ պակաս ավել չի կլինի, խանգարի, մի քիչ ավել կլինի, էսի, որտեղ տաք էր։ Էս էլ բանա, ալյուրը լցենք հիմա, խմորը անեմ, ուրիշ ոչ մի բան պետք չի, ասեմ։ Սովորական խմոր ա, էլի։ Հա, աղու, ջուր, ալյուրը։ Այսօրվա օպերատորը ես եմ, քանի որ Համլետ քնած ա, քնել ա։ Հոգնած ա երեխես, այսօր իր հարսն ա օպերատորություն անում։ Երեխեք ջան։ Էս ձեթը վերջում խմորը որ բանալի, Ոնց էլ ու համար։ Հա, խմորը։ Բայց այդ ալյուրը քիչ չի, մամ։ Քիչ էր, հա։ Էսի մի կիլոն բացի, Հա։ երևի կես կիլո կգնա ալյուր, հա։ Հա, պիտի Թե շատ։ Պիտի, ասենք, եթե մաքուր 200 գրամ ա ջուրը ելնում, այդ հիմա մոտ 420-30 գրամ ալյուր։ Հա, Էսի հետո մի քիչ նայած ավել ալյուր, եղավ, հա։ որտեղ ջուրը լցեցին, սառացրեցին։ Հիմա մի քիչ կավելացնեմ ալյուր։ Լցնեմ։ Լիցել է, հա։ Լից, լից, լից։ Պինդ չկա։ Էլի լցնեմ։ Լից, հա։ Այսօր մեր մոտ առավոտ լավ արև էր, բայց հիմա արդեն ամպերը ոնց որ թե հավաքվում են։ Տալիս ա կեսօրից հետո անձրև եղանակը մի քիչ իջնելու է ջերմաստիճանը։ Բան էր, Լուսնակ ջան, մի հատ ծաղկակաղամբ ունեինք, մարինատ եմ արել, Լենա, առավոտ մինչև լուսոն գործից եկա, մարինատ արեցի։ Տաք ա հլա, էս էլ պարագաներն ա մսի։ Հա, մսի պարագաներն ա։ Էսի տավարի միս ա, Տավարի միս ա, մաքուր։ Հա, հա։ Առած աղացած, սենց ասեմ։ Առավոտ է։ Հա, բայց մենք երեկը որ խինկալի էինք սարքում, իրա մսից էլ ավելացել էլի։ Էդի էլ հետը Կանենք, եսի առանցին Համով ա։ անենք։ Նրա մեջ մի քիչ սրտոր կա, դե սրա մեջ սրտոր չի եթում։ Հա, կարանք էնի թողենք, դրանով անես։ Եթե պակսեց, էնի կանենք արդեն։ Այս խմորը երևի երեք, հա։ Հա։ Հա, վրա բերեմ, Լցնեմ ալյուր էլի, թե պիտի Չէ, պինդ կգա։ Իրանով մի քիչ ձեթով էսա կհավաքեմ։ Լցնեմ ձեթ։ Մի քիչ ձեթ գցեմ, ձեռիս մեջը։ Դուր։ Լավ, Հոպ։ լավ, լավ, լավ։ Դուրս եկնա, թող լավ չի ստանա։ Հավաքի պրծի խմորը։ Ես խմորն արդեն բան, այն բան սարքեմ, սպասեմ։ Հավաքվեց արդեն։ Հավաքվեց։ Էս Վերջ։ Ինչքան ալյուր օգտագործենք, էսի մի կիլո է։ Մի կիլոյից երևի մի 600 գրամ, 700 գրամ, ոնց որ Հա, այսքան ա մնացել։ Էդ ինչքան պիտի մնա։ Մնա մինչև էդ ա, մի քիչ մնա, խմորն ա, էդ բան ա։ Հա, գալ պետք չի։ Ուղղակի այնքան որ հանգստանա, չէ՞։ Հա։ պարզ է։ Ուրեմն անցնենք միջուկին։ Հիմա ստեղ 400 գրամ տավարի միս է, մաքուր մենակ տավարի միս։ Հա, մենակ տավարի միս է։ Ստեղ ինչ է։ Մի քիչ կանաչի եմ կտրում։ Ինչ կանաչի։ Խառնալ, սամիթ կա, պետրուշկա, համեմ, հա, այդ իրեքն էլ կա։ Մանր կտրում եմ շատ։ Մենակ սոխա է, մեջը սխտոր չի գնում։ Չէ, սոխա մենակ։ Մի բան եմ արել, բլենդերով աղացել եմ նախօրոք։ Մի հատ սոխա, մի գլուխ սոխա։ Էսի։ Մեծ, փոքր, էսի ոնց որ մեծ սոխա երևում։ Մեծ էր, հա, որտեվ ես ասենք շատի համար էր, որ մի քան շատը որ բան անեմ։ Հա, հետո մի քիչ սև բիբար։ Այդ աշկար չափով գցում եմ, էլի, ասենք այնպես չի որ ես։ Դե հա, այդ դրանք այնպես բանա։ Չափով էլի։ Մի քիչ կարմիր բիբար։ Մինչև երեխեքը կգան ասա։ Հա։ Ոնց լինի։ Հետո, բանա, մի քիչ աղ չգցին, չէ՞։ Հեն աղը, հեն աղ։ Հա, աղը, անի, սրանով գցենք, կարող է։ Մի փոքր էլ, հա։ Մեկ աստեի աղերը աղայնություն չունեն։ Իրոք այնքան անհամ են։ Հա, գցում ես, որ աղի համ է։ Էս իստեղ, էս իստեղ, էս Աղ ու բիբարի տեղեր փոխել ենք, ժողովուրդ, լավ նայեք։ Չխառնենք իրար։ Էս էլ նախօրոք, որ սոխ աղացին, նախօրոք պամիդորա, Թարմը։ Մի հատ, հա, թարմը պամիդորա, բայց կորիզներն հանել են իրան, առանց կորիզի, որ կորիզը մեջ չմնա։ Տենց էս էլ հետը տենց խառնում ես, ոնց որ պիտի ջուրը խառնես, ջուր չես խառնում, էս Դե պամիդորն ինքը ես։ արդեն, հա, ջրայնությունը։ Ջրայնությունը ցույց է տալիս, համ էլ բանը, գույնն է սիրուն ելնում։ Սոխն էլ էր ջրային, Հա։ ջրոտ։ Հա, սոխն էլ Իրար հետ մի քիչ ջրոտ էր սոխն էր։ Ստեղ էլ բան չի մնում անելու, մի քիչ տրորե, խառնե, մի հատ էլ համը տենամ, բայց դու պիտի տենաս, ես հում Աղի ես։ ալնի, հələ թո տենամ, ես ուտում եմ, խնդիր չունեմ։ Ալնի ա։ Չէ, լավ ա։ Համը լավ ա։ Լավ ա, լավ։ Հիմա կասեմ, ոնց ա ուտում էսա։ Դե գունդ չեմ ուտում, չէ, նորմալ ա։ Որ խառնես, արդեն լավ ա։ Համով ա։ Լավն է։ Կա, մարդ կա, կարա կաթով էլ, ասենք, խմորը կաթով էլ անես։ Ես տեսել եմ, մածունով էլ են անում խմորը։ Դե, Նայած, ամեն մեկը։ բանով անում են, բանի։ Ոնց որ խինկալիի խմորը, քանի հատ ռեցեպտ եմ ուսումնասիրել, որ ինքը ձու էլ ա գնում մեջը։ Դե ամեն մեկը մի ձևի ա սարքում։ Այսքան բան, վերջ։ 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 Էս արե առանց զնձի, հա։ Մինչև եկամ արդեն։ Հա, բանա, հանել եմ արդեն խմորը, էսա գնդեմ թու մի քիչ հանգստանա, Ազիզ ջան։ Ահա։ Նիկոս էլ եկավ, մազերը կտրե, թրաշվե, չէ՞ մեռնեմ քեզ։ Գեղեցկացել են եկել են։ Փոքր, մեծ չի, չէ՞։ Չէ, նորմալ ա։ Նորմալ ա։ Հա։ Մի հատ ուտենք կշտանան։ Այդքանից պտի լինի մի 15 հատ գունդ։ Էլի այդքան կա։ Բան, էլի, ասենք 15 հատ գունդ, 15 հատ չիբուրեկի պտի լինի։ Մի քիչ գնդերը նստի, նոր կրտնակի։ Կարող է մեծ ա, հա։ Չէ, բայց Չեմ կարծում։ Դե, դե նենց չլինի շատ բարակ էլ լինի։ Հա, նենց կա, ասենք, ի վաղ որ առնում ենք, այդ բանը, չի։ Տաշեղ է ելնում։ Հա, մեծ գնդե, մեծ, այսքան չիբուրեկիկ էին անում։ Մեծ։ Նորմալ է, լավ է։ Չէ, լավ է։ Նիկոսան, տատի, արվալամ, կերելիք է, լավ, մոռանում եմ։ Իրանք ինքը չի հիշի։ Ինքը պիտի տենա տեսքը, անունները չի հիշի։ Տեսքը պիտի տենա, ինչ տեսքի է, որ ինքը հիշի։ Բան, արդեն բանը, պերաշկին, մեկ էլ մենակ մսով ա շատ սիրում պերաշկի։ Ազիզ, տատի տղի։ Էդ այլ, այդքան ըլնում ա, մամ։ Ըլնում ա, հա, որտեվ բան ա, ասենք, մի դե քիչ չափով մի բան ա։ Ջուրը ավել եղավ, կարող ա մի հատ, երկու հատ ավել ըլնի, թե չէ, տոշնի ա իրեն։ Հա, էդի ծածկի վրեն, լուսո։ Սա կչորանա, որ չորանում է։ Դե գնդի պրծի։ Ավելը չի լինում երևի։ Գնդենք պրծնենք, նոր մի հատ, երկու հատ ավել ա ալնում, հա։ Հա։ Չէ, տոշնի ա լինում։ Տոշնի ա ալնում ոնց որ։ Կամ էլ մեծ են դրել մի քիչ։ Դե լավ ա, թող մի քիչ բան լինի։ Հա։ Շատ էլ որ բարակ ա ալնում, ոնց որ ինքը կաշի լինի։ Շատ ծայրերը չփսենք, որ թաղվի։ Այն որ ծախում են, մեջը շահովի ալնում միսը։ Հա, լոտոյի պես պտի լի։ Դնես, որ կարինաս գտնես, մեջը միս գտնես։ Էն բաներից մենք չունենք գլվլիկներից։ Պիտի որ լինին դե։ Ստեղ չկա, չեմ նայում, ներսը պիտի որ լինի, բայց էնի այդ եմ կտրում ա, մամ։ Կտրում ա, չի բան Էնի կտրում ա, էնի կտրում ա։ Հա, հիմա տինամ ես հիմա բան անեմ, սենց կպցնեմ։ Կբացվի, բայց։ Դժվար բացվի, բայց։ Չի բացվի։ Ուղղակի էս մեկը փորձենք, կտինանք։ Կերած խմած չիբուրեկի ա։ Հա։ Ամենասկզբի գունդը բացենք, որ նստած լինի գունդը։ Երեխեք ջան, երեկվա բանը խմորը շատ պինդ էր, որ բանը այն ծանր կրտնակով հազիվ էի բացում, այսօր էլ էս թեթև բան ա, Դե խմորը։ Երեկվանը բա պիտի ծանր հա, բանը լիներ։ Բնականաբար պիտի տենց լիներ։ Էս է սրանով է շատ հեշտ ա բացվում, դրա համար հենց ստեղ, հենց կողքը, գազի կողքը կրտնակես ու գազի կողքն էլ թխես, որ էլ ուրիշ տեղ չտանենք։ Շուտ բացվում ա։ Խմորը լավն ա, տես սա փուչիկ-փուչիկ ա մեջը։ Էսքան ավել չենք բացի, բայց հիմա Արդեն բայց զեթի հոտը գալիս ա, մամ։ Տենամ մեկ քիչ խմոր գցեմ, տենամ ինչ ա ստացվում։ Հələ Մի չի քիչ դեռ, թող մնա, հա։ Չէ, հələ լավ չի Մի բան քիչ եղել։ թող մնա։ Էս էլ բռնիչ։ Ինձ թվում ա հիմա կլինի, մամ։ Հա։ Հա։ Ոնց որ Գնաց առաջինը։ Դնենք։ Հա, դիր։ Ահա, յա Տեր Աստված։ Տենանք։ Երան չբացվի, կարևոր է։ Տենանք, հա։ Այս դժվար բացվի։ Կրակը մարմար, մարմար, բանը, էս ստացվում է, էս էլ դնենք, հա, մյուսները։ Երկու հատ տեղ պահպանում է։ Չէ, անում է, որ շատ լայն չլինի, անում է։ Լավ է, հիմա չի բացվում։ Ահա։ Մանր պղպջակներ որ տալիս է վրեն խմորի։ Հա։ Այդ խմորը շատ ընտիր է։ Էսի հələ ձեթը ավելի պիտի տաքանա։ Էս մինչև էդի Էս եփի արդեն նորից լրիվ բացես, տաքացավ։ արդեն կտաքանա։ Մի հատ էլ էսի խրացնենք։ Լավ է։ Շատ լավ է։ Ինչ եղավ, ուր հասաք։ Ահա, դա հանենք։ Մի հատ էլ մի կոսի տոմատ, մի հատ Ջան, լավն է։ Հələ չեմ։ Հələ չես կերել, տաք է հələ։ Լավ է։ Հա։ Ահա։ Դե կեր։ Օրցնենք։ Շատ չեմ բացել։ Էսի լավ է, ֆռցնում ես, էլի մնում է։ Պերաշկին որ կլոր է, չի մնում ինքը։ Հոպա։ Մոռացել եմ ինչ բան անել։ Էս դանք, էս դնենք։ Կհերիքի միսը։ Հերիքի ինձ թվում է։ Շատ եմ դնում չնայած։ Կհերիքի, հա։ Կհերիքի, հերիքի։ Թող շատ լինի, որ համով լինի։ Եղմանա, Նիկո ջան։ Տաք ա եղել, չի կամուտի։ Ավերես։ Պապի տղեն։ Մամետի չմարի։ Օհո, դոշնի վախտին ասիցիր։ Էս բանով ես չեմ կարող բան անեմ, ես իսկ Հա, բայց թվում ա, ինքը թե հարմար պիտի ա։ ծակեմ ես։ Չէ, պիտի այն մի, որ ինքը գլատկի ա, էդի բերած ըլնեի։ Հա։ Բայց որ կամաց զգուշ վերցնում ես, չէ, լավ ա ըլնում, չի ծակում։ Սենց անեմ, համ էլ տեսք ա տալիս իրենալու։ Դուք ես տենց լցնեմ վրեն, դու Ավիսյանի վրա, Ավիսյանի վրա։ Սպասի։ Դու ես լցնեմ, դու կտնակի։ Հա ջան։ Ափսե։ Սպասի մի քիչ։ Ուր հասանք։ Հասանք վերջին։ Հիմա երկու հատ, երեք հատ։ Հասանք վերջին։ Այս շուռ տվեցիր, հա։ Հա, շուռ եմ տվել։ Շատ եմ կիրառում, երեխեք ջան, Նիկոս։ Անձրևն էլ Քանի հատ կերավ Նիկոն։ Երեք հատ։ Երեք հատ կերավ։ Երեք հատ կերավ երեխես, հավանել էր։ Անձրևը սկսվեց։ Ժամանակը։ Մնաց երկու հատ։ Երեխեք ջան, շատ եմ տիրա եղել, շատ եմ տիրա։ Սենց։ Նիկոս երեք հատ կերել արդեն, մնացած նավար քնած ենք ելել։ Հեսա հելնեն ուտեն։ Մենք էլ հավաքենք, որ նայում եք, պրծնենք։ Շնորհակալ ենք, լավ մնացեք, երեխեք ջան, աշխարհի թող խաղաղություն լինի, բոլորիդ էլ լավն ու բարին եմ ցանկանում, բոլորիդ առողջություն եմ։ Շատ շնորհակալ ենք բոլոր հետևորդներից։ Այո, այո, այո։ Բոլոր մեկնաբանությունների համար ջերմ որ գրում եք։ Շատ մերսի։ Առողջ մնաք, ամենակարևորը աշխարհին խաղաղություն լինի։ Դե։ Պոնչիկ, չիբուրեկիները, Չիբուրեկիները մնացել է 4 հատ է, երեխեք ջան, շատ համով եղել է։ Էսի դրել եմ, որ Վարդանը ընդհանրապես չի կերել հլի ուտի երեխեն։ Դե Վարդանը։ Հա։ Ես երկու հատ, երեք հատ կերել եմ։ Հա, Պարոն Շնորհ ջան։ Արեք ձեզ տանեմ Մանուկյանների տուն։ Գնացինք։ Այսօր անձրևոտ է մեր երկիրը։ Բայց ոչինչ, մաքուր օդ է։ Էս սունկերքն էլ տարեք դրեք Անտոն, ես չեմ գալիս, Անտոն ջան։ Գնացեք, չայ եմ գալիս դնեմ։ Այո, խմում։ Երեխեքը տունն են, ֆուտբոլ պիտի գնան դե։ Ոտները սարքենք, եթանք մամա ջան։ Սիրուն է, չէ՞։ Ոնց որ Դիլիջանը լի։ Շատ սիրուն է։ Մեր Դիլիջանն ավելի սիրուն է, մամա ջան։ Ես Դիլիջան չեմ, չէ, այն որ գնացին, բայց հենց մի վայրկյանն եմ տեսել, չեմ տեսել։ Եթանք կտենաս, մամա ջան։ Գնացինք։ Էս ավտոյից մեջ տոպրակներն են։ Այսօր մի բագաժնիկ սուպերմարկետ արե։ Տանենք, դնենք բագաժնիկը։ Ետ գնանք այնտեղ, ես եթան բերեմ։ Էստեղ տուպիկ է, այս ճամփին չեն սարքում, բայց խի չեն սարքում, էդ էլ հարց է, կարող է ուրիշ պլաններ կա ճամփի վրով։ Έτε, πώς πέρασε σήμερα τη μέρα σου? Ωραία πέρασα τη μέρα μου, μια χαρά. Έκανα τις δουλίτσες που είχα. Ήταν η μέρα των στρωμάτων σήμερα. Αν δεν το κάτσεις 10 λεπτά, δεν μπορεί να το πάρεις. Ոնց որ ԱՏՍ էլ նայում արդես։ Ոնց որ տունն է, նենց Ոնց որ տունն է, նենց էստեղ է։ Էս սամոլյոտիկը տարել եմ այնտեղ, վերտալյոտիկը, որտեղ էստեղ շատ էր ֆռում թանգարան։ Մի հատ մինուս կա այս վերտալյոտիկի հետ կապված, որ ավտոն կայնացնում ես արևի տակ ու իջնում ես, էդի երևի կփաստեն բոլոր նրանք, ովքեր ունեն դրանից։ Ու ոչ եմ, պուլտը սխում է սիգնալիզացիա, մի անգամ թողում այդպես, ինքը որ սկսում է ֆռալը, այս դաչիկները ջոգում են ու սկսում է սիգնալիզացիան խփելը։ Դրա համար էս բանը ձեռից խաղալիքը փռում եմ վենտիլատորին, որ չշարժվի։ Թզբեխը վեր տենանք, մեջը զայրատ կա, կփռա։ չկա։ Արևը, չէ, արևը խփում է, բռնում է, չէ, զաթե չէ։ Թաց էր և անձրևոտ, բայց մենք համառորեն գնում ենք։ Այնինչ էն աղջիկը ոտով էր։ Նենց չի որ նենց կռիսական անձրև չի, նենց պրիատնի անձրև է։ Մամայի հետ գնացինք մենք սուպեր։ Մամային ասում ռոմանտիկ ժամ ա, մամայի հետ ենք ցանկանում։ Գնացել էին մամայիս հետ թավը առնել։ Թավեքը ցույց տվեցիր։ Թավեքը ցույց չտվեցին, ոչ, չհաջողեցանք։ Կաստուր կաստավա։ Աստված ծախում եմ։ Ասեն մեր ընտանիքի վրով չի էսի։ Այն ժամանակ որ վերցել էի էսի, բան էր, երեխեք պրավա չունեին, բուջուր էին։ Սաղով տեղավորվում էինք, մեծ ավտո է։ Հիմա կարելի է էսի կիսել սարքել երկու հատ, կամ ծախել մի 8 տեղանոց վերցել, կամ էլ ծախել երկու հատ 4 տեղանոց։ Չի հարմարվում։ Դեր կթանք կայնանք։ Ինչին անձրևի տակ։ Հասանք Տիկին և պարոն Մանուկյանների շենքը։ Գոհարիկ։ Գոգի։ Արտյոմ քնած է հիմա։ Նայեք, ինչ սիրուն մեբել ունի Տիկին Մանուկյան, այս ինչ ասես տակ, բալուս։ Վերցրել էի։ Նորեն ուրախությունով լինի։ Ինչ, հələ ինչ հեռասարք է դրել, հələ ինչ հեռասարք է։ Այս էս մարդը ունենալն է լավ բան է, էլի։ Մարդիկ Հա, ոսկի մարդ ես առել։ Բալուս ցավ տան։ Իրա մաման, Մամաս տունը։ Շատ է քայլը դու։ Հələ տես ինչ օրով։ Շնորհավոր լինի։ Այ տղա Ստյոպ։ Ուրախությունով։ Տղա Ստյոպ, ուր ես գնացել Ռուսաստան, արի տես ինչ era դրել տակը։ Շատ սիրուն է։ Ուրախությունով վայելեք։ Դրանից լավերը, օ, տելևիզորն է։ Ամենը։ Ամենակարևորը տելևիզորը։ Այսպես մարդու կնիկ նստեք, Ես ինչ ես այն շոկ արել։ Սևյանի կելուկը։ Կարող է մենք ենք թափով եկել։ Չէ։ Ավտոն կայացել ենք կողքի փողոցը։ Դե։ Ես կողքի փողոցը։ Եկեն դեսերտը նայեք լե։ Էս ուր է։ Լուսոն հանեց, անը Ա, ոչինչ։ Լավ է։ Հələ տես ինչ կա Մոսկվա, Մոսկովսկի, Արմանի և Լիլի պրոդուկտ։ Այս էլ դզեցիք, շատ լավ է։ Էս փոխել են Շուշեն։ Շուշեն բերին փոխին։ Հəbə ինչ։ Բերի մեծ էր, նորից մարդ կանչը կերել տվի։ Համար սայլուկ են դրանք, որ ասում է։ Հիմա էլ մեծ է։ Հələ մի ուրա, պույլտը բերես տելևիզոր գործի գցենք։ Այդ տելևիզորը հələ մի հոսանք մի հացնենք։ Հələ բեր միացնենք հեսա։ Օ, լավ է, մեծ է։ Մեծ է։ Մեծ է։ Գնում եմ սա։ Էլի քայը թողեք դու հանես, հանում։ Ուրախությունով։ Աբես, Ուրախությունով, ամենակարևորը առողջ, առողջ վայելեք։ Անձրել եք, աշխատել եք։ Ամենալավ բանը։ Այսի ամենալավ գործն է այսի։ Հա։ Անիլ օրինակ, սոզել եք, կաս Էս ինչ լավ են անում, է։ Երես առած երեխու նման նայ ինչ հավեսին գործ եմ անում։ Էլ չեմ ուզում շուտ, քաշեմ շուտ տամ։ Ինչքան եք տեսան, այդքան փող տվողը չեմ ես էլի։ Մամա, ինչ յարված է։ Ուրախությունով։ Կպցրացրե։ Բավականին էլ բաներ է շարը մեջը։ Դու կանչեցիր։ Արդյոք, արդյոք դունիս։ Դու կանչեցիր։ Հա, զանգեցիք։ Ես չեմ զանգել, այ գիտեն զանգել։ Իրա ինքը իրա դիցու քարացում է։ Լավ ես արել։ Ինչ կարծում։ Դու ասա։ Չաղացել ա ոնց որ, ճշելում էլ ա։ Բարև ձեզ։ Ինչ կա, ում ես զանգել։ Զանգել Մուսինը, մուսին էր։ Մուսին էր։ Ես ինչ ա կպե, արա երեսիդ։ Ես ինչ ա կպե երեսիդ։ Հələ նայեմ, հələ տերամ ինչ սիրուն բաներ ա կպե երեսիդ։ Շատ սիրուն ա կպե։ Հələ նայեմ։ Բա ես գնացել էի Խրիստոյի տունը։ Դու չեկար Խրիստոյի տունը։ Կգաս Խրիստոյի տունը։ Ես խափի քաշեցի Խրիստոներին։ Լսի։ Գեղապետ։ Խրիստո։ Νικολάκη, γεια σου αδελφέ. Այ κουρεύτηκε αυτός. Κουρεύτηκε. Γεια σας. Γεια σου, Χαίρετε, τι κάνετε? Καλά, καλά, Νίκο. Ρε, τζάμπα ήταν το κούρεμα, γιατί το κάνετε τόσο κοντό, καλέ. Χρήστο. Σοφία, κοίτα τον Χρήστο. Νικολάκη, έχω πει ψέμα, αδελφέ, δεν θα είμαι εδώ στην Αθήνα. Εμείς δεν ξέρουμε τι θα κάνεις. Εγώ άλλα έμαθα. Εμείς πάντως το Σάββατο ερχόμαστε. Εγώ μπήκα μέσα. Συνειδητοποίησες ότι ερχόμαστε και σηκώνεσαι και φεύγεις. Ναι, αδελφέ, έχω γίνει ρέζιλι, άστο, μην μιλήσεις. Χρήστο. Θα είμαι, δεν θα είμαι. Εγώ θα είμαι, δεν θα είμαι, θα έρθεις εσύ. Δεν κατάλαβες, ήξερε ότι δεν θα είναι, γι' αυτό σου είπε να Ναι, ναι, με μεγάλη άνεση κιόλας. Մարդկանց կանչել էին մեր տուն, բայց ես տունը չեմ ելել, ժողովուրդ։ Հայաստանը մեր թալու։ Ինչ մեղք ստացնում եմ։ Ո՞վ է, քեռի Գուգոն ա։ Շիրակի մարզը։ Քեռի Գուգոն ու Ռոբերտը Շիրակի մարզն են ներկայացնում։ Եվ շնորհավոր ենք։ Հեսա տելևիզորը խորիկ ցեք, դրանք մեջ ինչ կա։ Ռոբիկ, արի մի հատ խաչը։ Աբրամ, աբրամ։ Աշխատի, ո՞ր Դիլանյան աշխատի։ Թող պարկի այդ ռեստերի վեր քնի։ Էդ մենք երկու հատ լար բերենք գնա, էդ հան խանութ կանք։ Պրաշայ։ Նայեք, մեր հետևից չխոսաք։ Արտյոմ նստի թե մեր հետևից չխոսան։ Կնկարեմ ես, համը։ Հեսա ով ոնք կա լավ, էնի որ եկա մեր հետևից խոսա։ Բաժակը տախնենք։ Ինչ ես ասում։ Եկավ արա, չասի։ Արի, պես ոտովն ա։ Ներքևն են, ո, ներքևն են։ Իջնում ենք ներքև։ Ինչ կա, բարի կուր։ Բարի, իջնում ենք ներքև, քենե։ Արի, արի, վերև, Ախպեր ջան, արի, քեզ խապի։ Տեսնում եք, եթե Արա, ես քեզ չի քնա, բա։ Ես քեզ տամ խմելու, դու։ Ես ինչ եք բերել։ Ինչքան ես տվել։ 16, 16:20։ Ագին փող ես տվել, ես մեկն ինչ ա։ Հա, բանկով ես արել, չէ, բանկի քարտով։ Ասիմ հանի մեջից չհանեց։ Հա, գնացինք, պրովոդ առնելու։ Քնա վերևը շուկուր խաբելով ես կերել։ Լսի, լիֆտը չի աշխատում, մենք ոտով ենք գնում միշտ։ Չէ՞։ Խաբել ինչ է, շտապ է, խաբինք իջցնենք ցածր։ Մաքուր օդ ա, չէ՞ որ անձրև ա գալի ապեր։ Թոգա, թոգա։ Էն լիմոնը չեք քաղում էս ծառի վրայի։ Տալիս հայ։ Խաբեցի, ախպեր։ Կապան խանութը դարձանք։ Ինչ ա, կերար խմար։ Չէ, ես անկարդ բան, երբ կերեմ ուրեմն։ Պապի պիլան մոտ տեղ է տարել ես։ Կերար խմար։ Չէ, հələ չենք հասցրել։ Հելա, լավ է, դու խմար։ Արա, դու նստես։ Արա, այնպես վերցեք, հանկարծ տղեքին չշարժեք։ Խչո բռնվի։ Ուր աղբերս ուր գնաց։ Ռոբ նորմալ բռնի։ Նորմալ է, մեկը։ Աղբորս կանչել են, որ սարքի։ Սրա ելած ինչ ա չեք կարում ասա։ Պետք է խուն մարդ եք, պետք է նորմալ քեզի չկանչի։ Արա Նանդո ջան, քեֆ անում։ Արա թեք, մեկ չենք ուզում անջտենք ընկերս։ Չէ, լավ է ծաղր, այսօր յոթ դե բար չի։ Եվ ենք քեֆ անում, պրծեք։ Դրեք տեղը։ Ինչ չվերցրիք էլ, ասեմ ինձ։ Ինչի՞ է ծանր, այ ախպեր։ Ոչ, այսպես որ հոգնա, շպալի։ Բայց այսքան մարդը որ բռնեք, կայնեք, հոգնեք, բա ինչ կանեք, ջան Անդո ջան, առա։ Խեշ խչոն դե ինչ որ նա քաշում։ Վարպետ են, բե որ տելևիզորը սարքի։ Էլավ Ռոբ, սարքված։ Էդի ո՞վ ա սարքել։ Արջումին ինչ եք դուս գցել։ Ինչ ես սարքել, որ ստացվի կամ չստացվի։ Լվացեղ, հա, կանաչիով, երշիկներով, ամեն ինչով։ Ինչ գցել ես ասար։ Ինչ գտե, դա կարե։ Բայց ես ինչ բերեցի, սրանը քաշելու։ Բեր, Ռոբ ջան, բեր, որ սառի ախպեր։ Ժամը 9-ն է։ Անես, որ իրան տնեմ չտրի։ Բեր։ Ժամը չեք տեսել, 9-ն է։ Արտյոմ, գործի ես։ Բեր, ամո։ Ես չէ, ես տես բան կանեմ։ Կտեսեմ։ Հələ չէ ժողովուրդ։ Բայց ընկեր, կարող է գործի չետակ, չես էլ անում։ Անձրևա։ Լավ գործի չես։ Զայ, ասում ես գործի ես, որ օրանջում է, յարի քուրս տանում։ 10 է տված։ Ռոբ ջան, բալուստն ես բարի ապեր։ Իրան լցել։ Տելևիզորը թող լավ բաներ ցույց տա, ինչ սարքել ես, ինչ արել ես, ընկեր ես։ Առողջությունով վայել եք։ Ինքնապուշիշը դու մեկ էլ ես եկել է։ Չէ, ես չեմ խմում, ապեր։ Գոհարիկին էլ լից։ Աստված քեզ թվակ։ Աջան, ես չեմ քաշում, ես տես մի հատ փորձեմ։ Ավելի քիչ ես արել։ Այժմ դու ունիս։ Հա, լցեցի։ Սես կանոնիկո։ Ճարնիկ խմես, չէ՞։ Հա, բայց չես Ինչ առնես, Ռոբերտ, ուրախությամբ առողջ օգտագործեք։ Ինչ արել եք, առողջ օգտագործեք, չեմ խմում։ Անուշ եղավ ախպեր։ Քիտիկը, քիտիկը։ Այդ սոգ մոգը բացեք, լեցեք։ Առողջ օգտագործեք, ուրախությամբ, լավ-լավ բաներ նայեք։ Անուշ ունի։ Գարիկը գնաց պադվալից բան բերեց։ Պոգրեպից։ Ինչ է այս։ Տարվա վերջի խավիարը։ Խավիարը։ Ու վերջի պամիդորը։ Եկել անուշ քթի է շատ։ Ուրեմն ամեն ինչը վերջինն է։ Համամ, ախպեր ջան։ Չէ, խավիարը։ Աշխարհին խաղաղություն։ Անպայման։ Ռոբ ջան, քեզի մարդիկ նայում են, ասում են, բարև ոնց է, ինչ է խոսամ։ Ես սաղի հետ կխոսամ, սաղին կբարևեմ, սաղի կենացը կխմեմ։ Հəbə, Շիրակի մարզը կներկայացնի։ Որ ուզում եք գտանք Լեննական, գալիս ենք Ռոբենս տուն։ Այո, այո։ Բայց չես խնդրում, խնդրում այսին։ Ես երևացին։ Չէ, երևացին։ Ձեր կերածը հայ ժողովուրդ։ Խմի, խմի, անուշ։ Բա։ Գարիկ, իջա տեսա ես Հովոն Արմեն իջնում են ձեր տուն, ասեմ ուր եք եթն, մարդիկ վերևն են։ Գարիկ էսի կծու, հա։ Բտենց իջան, չլսան ընձ։ Շատ։ Իջան, ձեր դուռը խփում է։ Որ Ռոբն ասեց, ելեք վերև, այ ախպեր։ Էս է թող, պես երայի վերև։ Հա։ Դու վաղը վիդեոն կնայես։ Իմ պամիդորի մեջ շատ էր, չեմ ոնց։ Մենք էլ խելոք իջան։ Մենք որ մտածեց ան, դու ինչ եք, մենք էլ ենք գալի, դե ինչ եք իջան։ Դենց էլ ավեսին շարվե շարան իջան։ Գալվի շիշ կրծրեցին, հա։ Անո ջան, ուրախությունով վայելեք, քաղցր։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Արի բաժակը բան խմի։ Ես չեմ խմում։ Ես էլ չեմ խմում, ստապված է, կենաց եմ ասում։ Ճարապված է։ Բա։ Թթուն լավն է։ Համո, բայց դու տեսար ես Սերվանդի մեջը։ Խմիչները։ Հա։ Ստյոպի խմիչները։ Հա, ստե, չէ։ Համլետ, լավա չտենաս։ 4 հաշիկ է ետ եմ տարել, դրել եմ Լյանեն սենյակը։ Խմիչները։ Հա։ Զանգտևի աղբորս թկեց մրեց ինձ։ Իր աղբորը զանգինք, սա վախ վախ ես, դու նստել ես կանի կողքը։ Ու ես չի երթինում։ Հա, ոչինչ։ Քիչ-քիչ վիզները կոլոր ես դրանց։ Բայց բերել եմ, օրա արդեն հանես, հասցա, Գոհար, մի հատ անհամեստ հարց տամ էլի, կարող ա սուխարի լինի։ Էս սուխարի է, այսին։ Համով ասա։ Սուխարի հարցը լավ էլ համեստ էր։ Տեղը տեղ։ Դե չասեք էլի, այդքան հացը սուխարի ու հիսին Չէ, այդքան էլ կծու չէր։ Էդ եմ ասում, մի պամիդորի մեջ խեղդում է։ Ժողովուրդ ջան, գնացինք Տիկին Մանուկյանի սկլադը նայելու։ Կանից բացի ստեղ։ Տիկին Մանուկյան, շատ լավ սկլադ է։ Էսի շթիլներն ա, որ պիտի մեծանան։ Հեռախոսը։ Արա, երեխեք պիտի ֆուտբոլի երթան։ Արմենը զանգեց կիսատ մաս գործը, գնաց հարստությունը։ Էս սա յաշիկները։ Սոնք էլ են խմիչք։ Նա։ Անոտ։ Սա։ Էն սովետական յաշիկ բաներն ուրա խմիչքները։ Դե, հետևը։ Հետևն, հա։ Ա, էսի, տես, էսի։ Հիշում եմ։ Հիշում եմ, սրանից կար մեր տները, սենց բաներ։ Էսի ո՞վ ա։ Սիկ Ռոբերտի 40-ամյակին։ Ինչ ա խոսում, էս շիշը ծանոթ շիշ ա։ Սենց շշեր ունենում էինք, է, մենք ծաղի տները։ Դե Երևանից էին հրգել։ Ահագին հարուստ ես, ան։ Էբե։ Ես մի երկու հատ ռուս կղրկեմ քեզի, դե տունը թալան է։ Ռոբիկ։ Ռոբ ջան, շուշուտ, շուշուտ խմի ապեր, թե չէ, հեսա ես վիդեոն գցեմ YouTube, թող ռուսները գան քեզի ստեք ընկերանան քո հետ։ Ես է քեզի խփեմ, համո, համբեր է, դու գտես։ Ասենք որ տունը ամեն օր մարդ կա, խմիչքների համար, էս մարդը հատ ու գործից հելել ա, նստել ա տունը, որ խմիչքների Բա։ Security ենք վարձել խմիչքների բան։ Դե այն մեբելի մեջից կանես այն տալեք մալեքները կբերես սաղ կշարես ուտես սիրուն։ Ինչ այն տալեք չանգյալը դրել ես ընդ։ Նորմալ է, սիրուն, շարի, էլի։ Որ մտնողը հեշտ տանի, էլի։ Էլ բան չկա։ Բոլին պիտի քենի մարդեն ես։ Մոտիկ եղնի։ Հəbə։ Լեժանկա չունեք, բացի տեքենի։ Իրեք ան մեկի տեղ։ Էլի պիտի մենք եցանք, որտեղ երեխեք ֆուտբոլի են։ Գնացեք Աստված հետները, լավ կյանք ունենաք։ Ոնց որ անձրև ցուրտը ո՞նց է։ Էնա ֆուտբոլիստ տղա է ասած։ Աղա, էմասի գալիս է գիշերը։ Ինչ ա խոսում։ Գալիս է, դիմերան մենք։ Յա։ Կամ եթանք αերոպորտ է։ Երեխեն խոպանից գալիս է, տեսանք ինչ ա բերել մեզ։ Լավ է, էմասա գալի, հետո էլ այդ տաթևս մի քանի։ Լավ, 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 լավ։ Հազիվ արդեն կարող է։ Խոպանից գալիս էին աշունը, էստեղ թարս է։ Հա Դուբայի համար աշուն ա հիմա։ Չէ։ Ուղղակի այդ Ռամազանը սկսել, սեզոնը դեռ կայնած է։ Ամեն շոկ։ Հա, թոգան, թոգան, հա։ Իրանք էս այդքան էլ կոնտրակտ փակած էր իրանց էլի։ Գալի է մի 10, 10 օր, 15 օր մնա, եթե էլի կղզի։ 15 օր չի, ապրիլի 1-ից։ Հա, ապրիլի 1-ից եթե էլի կղզի գործի։ Թող աշխատեն երեխեք։ Էլի նույն գործի է։ Մեր կողքի փողոցներն ա։ Ավտոյով եք եկել։ Դու ինչով եք եկել։ Մետրոյով։ Յա, արդեն Արագ մետրո էլ ստեղ։ Չէ, չէ, արդեն ինքը դառնում, դառնում մետրոյով ա ման գալի։ Երկրորդ անգամ, ամեն տուն էլ է մետրոյով, բայց ամեն տունը առաջին վերջին է լավ։ Ով 10 դրանից 1.20։ Համո էս տուն էլեկտրիչկի էլեկտրիչկի մեջ Հա, բերնեցանք, էլի։ Գնացինք։ Գնացինք, պրաշայք, давайте։ Մերսիներ։ Գոգի ջան։ Այլես, հաջողություն։ Հաջողություն, հաջողություն։ Երևան, Հայաստանից հետո։ Давай, Ջաֆեր։ Հեռախոսով խոսանք։ Այո, այո։ Արա։ Կինիտո, բալիկ, Բալիկս վերցեմ հետո։ Այնտեղ բատարիա, մատարիա կար, ինչ է։ Ստե են ապեր։ Մաշան, հա։ Մի հետ վետ։ Անո ջան, մենք էլ ենք հետը։ Դե արի, գնացեք, բա ինչ, արեք տանեմ։ Այ սովոր պաչեմ, սովոր պաչեմ։ Սո ջան, հələ հանգստացի մի հատ, մազս։ Որովհետև գնացին, ու լավ դերտա քնել է։ Արի իրար հետ իջնենք, սա ոչ պրոբլեմ։ Իրար հետ իջնենք քնելու։ Թռանք։ Արտոնը գիտե մենակ ա գնացել։ Արտո, բարի գիշեր։ Արտո, բարի գիշեր։ Բան, լուսավորը խփում եմ, ասում Արտո, բարի գիշեր։ Արտո, բարի գիշեր։ Վայ, քո ձևդ կլինի, Արտո։ Քնած էլ կլինի։ Բայց անձրև կտրվեց, ոնց որ։ Դե որ պարկինգի տեղ չկա, պիտի վերջնա։ Բայց էս անձրևը ցեխոտ անձրև է։ Բա քամի կար, չէ, բանից բերել, Աֆրիկայից փոշի էր բերել։ Վերևն է մետրոն։ Սուս, շունիկ, սուս մնա։ Մետանք տուն, երեխեքը կան ֆուտբոլ խաղալու։ Ժամը 11-ին խաղ ունեն։ Ոնց որ ասում են, եկանք հասանք։ Այսօրվա համար այսքանը։ Բարի գիշեր բոլորին, շատ մերսի որ մեր հետ էիք, շատ ապրեք որ նայեցիք մինչև վերջ։ Շատ շնորհակալ ենք։ Լայք դրեք, գրանցվեք ամենակարևորը։ Հաջողություն։ Հաջողություն։